սատանայի հետ էլ կհամագործակցեմ, հասկանում եք, մենակ մեր բանակի համար լավ լինի, բայց 5-րդ Շարասյան հետ չեմ համագործակցի։ 5-րդ Շարասյան մասին վարչապետի հայտարարությունը պաշտպանության և անվտանգության հանձնաժողովում կրքեր է բորբոքել։ Հա 5-րդ Շարասյանից եք ուզում։ Մի բարիտանով բան ասեմ, էլի։ Չէ, ես է պարոն Մանուկյան, որ ասեք, հետո մենք անջատեք, խնդրում եմ։ Աղմկո թեման բացեց Աննա Գրիգորյանը անդիմադ իր պատգամավորի կարծիքով նման խոսույթն ազդում է բանակի բարոյահոգեբանական մթնոլորտի վրա։ Պարզվում է, որ 44-օրյա պատերազմը պարտվել է Հայաստանի Հանրապետությունը, որովհետև ոչ թե զենք չենք ունեցել, ոչ թե ռազմական ներուժ չենք ունեցել կամ մարդկային ռեսուրսի խնդիր ենք ունեցել, այլ որովհետև բոլորը 5-րդ Շարասյան ներկայացուցիչներ են եղել։ Ոչ մեկ բոլորի մասին չի խոսել։ Խոսել են այն մարդկանց մասին, ովքեր այդ դերակատարումը ստանձնել են կամ շարունակում է ստանձնած լինել կապչունի որտեղ են, այդ թվում նաև քաղաքացիական կյանքում, այդ թվում նաև ազգային ժողովում գուցե։ Փոխանակ հասարակական պարսավանքի ենթարկեք, միայն էլ ասում եք, մեր դավաճանները պուպուշ են, մեր դավաճաններին թաքուն պահենք։ Ոչ, Պապիկյանը կարծում է, որ դրսի դրդմամբ են եղել ներքին խարդավանքները, տվյալներ, որոնց չի տիրապետում, չի տրամադրում։ Ընդդիմությանը հետաքրքրում է առաջնագծի կահավորումը, նախարարն ընդունում է պաշտպանական գծերը կատարյալ չեն, բայց արվում է ամեն ինչ, որ օր առաջ ավելի ամուր դառնան։ Սեպտեմբերյան դեպքերից հետո նոր առաջնագիծը նույնպես ամբողջական կահավորման կարիք ունի։ Խոսքը վերաբերում է նաև թիկունքային որոշակի ենթակառուցվածքների բանակում կա հսկայական անելիք, և այդ անելիքը, որ ես ստանձնել եմ 1 տարի առաջ, ես հասցնելու եմ իր բարեհաջող ավարտին։ Նախարարը վստահեցնում է, շարունակելու է բարեփոխումները, հրաժարականի մտադրություն էլ չունի։ Իսկ Գեղան Մանուկյանի հարցը Անդրանիկ Քոչարյանին ստիպում է զուգահեռներ անցկացնել Վազգեն Սարգսյանի հետ։ Առաջին հարցը որպես ժամանակի նաև պատմության ուսուցիչ, այ պարոն Մանուկյանը սկսեց դուք հիշեցնելով, որ պարոն Պապիկյանը եղել է դպրոցում ուսուցիչ, Վազգեն Սարգսյանն էլ է դպրոցում դաս տվել։ Այն ժամանակ էլ կար շատ բարձրաստիճան պաշտոնյա, անդադ հիշեցնում էր, բա մենք այսպիսի երկիր էինք ուզում, որ ֆիզկուլտ ինստիտուտ ավարտած նախարար ունենանք, բայց այդ նախարարը լեգենդ դարձավ։ Ըստ հանձնաժողովի նախագահի, պաշտպանության նախարարին սխալ տեղից են թիրախավորել։ Ոչ փող ունեք, բայց դուք ծառտ ընկել եք, ամուսնացել եք, անպայման տուն էլ ունենաք, կասկած չունենաք։ Բնակարան գնելու թեմային Պապիկյանն ավելի մանրամասն անդրադառնում է լրագրողների հետ զրույցում։ Պատրաստ է հայտարարագիր ներկայացնել, որպեսզի բոլորին պարզ լինի, թե ինչպես է անշարժ գույք ձեռք բերել։ Իմ գնացից ավելի էժան այդ տարածքում վաճառվել է ևս 300 բնակարան։ Հիմա հետևությունները դու կարեք։ Առաջնային անվտանգության հարցերն են վարչապետի հայտարարությունը, Պապիկյանը վերահաստատում է, էսկալացիայի վտանգը երբեք էլ չի նվազել, այդ մասին իշխանությունը մշտապես է խոսել։ Նախարարն ասում է, որ հիմա Հայաստանի սահմանին թշնամու կուտակում արձանագրված չէ։ Մենք պատրաստ ենք ամեն գնով պաշտպանելու մեր երկրի յուրաքանչյուր միլիմետր։ Արձագանքում է նաև Արցախի շուրջ ադրբեջանական զորքի կուտակման հրապարակումներին։ Պաշտպանության բանակը մշտապես հանդես է գալիս հայտարություններով, և ես նաև խաղապահ, ռուս խաղապահներն են դրա մասին ամենօրյա հաղորդագրություն տարածում, սրանով կարաչարկեմ հարցը փակել։ Զինտեխնիկայի գնման մասին միջազգային մամուլի կոնկրետ հրապարակումները Պապիկյանը չի մեկնաբանում։ Միայն հանձնաժողովի նիստում էր հայտարարել, որ զինված ուժերը համալրվել են տարբեր տեսակի ԱԹՍ-ներով, հակատանկային հոպ միջոցներով։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։